Ատումսա դա սոց շորիս ազգով մի մոստվա սավարավոդոտ մայի սիդան գանախլ դեպա, ամի շասախի բիպի այցերս։ Կարտուլի գադմսի դավի կոմպանի է եկսպրես բատումի մի մոստված մտելի զապխուլիս գանմալով բշկանախործի էլեպս։ Կոմպանիիս դիրեկտորիս զուրապ Կիրսխալի ես գանցխադեպիտ ռեյսից արգելովաս տավիդան աստոտ խմետիմ զավրի շեզլեպս։ Մարշուծ է մոտխովումիս գազրդի շեմ տխովաշեքի շեսազուլար է իսեպիս ռավոդենովը գայիզարդոս։ Հիրեբուլեպա ասի դոլարիս եկվի վալենտի իկնեպա շեսապամիս վալուտաշի լարսադա ռուպլշի